էլի ուզում եի հասկանալ, ինչ որ բան ձեր մոտ բանա փոխվել։ Միակ ոնց որ այնպես նորմալ կազմակերպողը խողովակների փոխարինման ձեր կազմակերպությունները այնպես խնդիր չէր լինում, էլի։ Ասենք Կիևյան Օրբելի խաչմերուկից, ասենք ավազը բերած լցած է, որեն ոչ մի ծածկ չկա ընդհանրապես, նշանները գետնին տապալված է, ու ասենք քամին էլ տալիս այդ ավազը ես կոմ եք կոմը տանում։ Ու չգիտեմ է երբանից է, էլի էտի անգեղծ, ես երեկ երեկոյան եմ տեսել։ Ենթադրում եմ ուրբաթ բերը թողել են, շաբաթ կիրակի տենց գործ ոչ աշխատանքային ժամ է, երկու շաբաթի օր ասել են լավ գործ կանենք։ Խնդրում եմ բոլոր տեղերը, պարոն Կարոյան, պարոն Արեյան, խնդրում եմ մի հատ ուշադրություն դարձնենք, էլի հասկանանք ինչ են անում։ Նույնը Շինարարներ փողոցի վրա, ասենք բանն է, հեծն է։ Կարելի է, պարոն Կարոյան։ Այո։ Ձեր ասած տեղը Կիևյան 7 հասցեն է, պկածով իրենց բարտադիր կապիտալ ծախսերով աշխատանք են կատարում, առաջին ապացուցում արել են մեկ շաբաթ առաջ։ Այստեղ խնդիրն այլ է, պարոն քաղաքապետ, խնդրեի շատ հստակ ձևակերպենք պատասխանատվությունը։ 12 վարչական շրջանի ղեկավար ունեն ստորագրած պայմանագիր Յոլաջրի, Հեցի, Գազպրոմի և ԿԱՊ-ի հետ։ Այդ պայմանագիրը վերաբերում է վթարավերականգնողական անհետացկելի աշխատանքների և ոչ հետացկելի նոր կոմունիկացիաների անցկացման աշխատանքների երկու կողմերի պարտավորությունների։ Պայմանագրում հստակ գրված են բոլոր պայմանները, տեխնիկական առաջադրանքի բոլոր պահանջները, այդ թվում շինհրապարակի կահավորումը, բոլոր դետալները գրված են այդտեղ։ Մեկ տարի ուժ ունի պայմանագիրը, կնքվել է մարտ ամսին։ Ես ուղղակի պարոն քաղաքապետ, խնդրում եմ ձեր հանձնարարականը, վարչական շրջանների ղեկավարները 180 աստիճան պատտվեն և կատարեն իրենց պարտականությունը այս պայմանագրի վերահսկողության նկատմամբ։ Պայմանագրի պայմանների ողջ վերահսկողությունը դրված է վարչական շրջանի ղեկավարի վրա։ Պայմանագրի չկատարման վարչական պատասխանատվությունը կրում է կատարողը, Յոլան, կառուցապատողը, Հեցը, Գազպրոմը, և վարչական տուգանք նշանակելու իրավունքը տրված է վարչական շրջանի ղեկավարին։ Խնդրեք, որ նոր են սկսվել աշխատանքները, բոլորը միհատ վերանայեն իրենց մոտեցումները և հստակ կատարեն իրենց պարտականությունները, խիստ վերահսկողություն, պատժելի վերջին աստիճանի վերահսկողություն մատակարար կազմակերպությունների նկատմամբ։ Բոլոր մատակարարները ունեն այս խնդիրը, շատ դեպքերում դրանց շինարարները լկտիացել են արդեն, պարոն քաղաքապետ, և ես նաև վարչության աշխատանքի նկատմամբ ունեմ իմ խնդրանքը ձեզ, առաջարկը, որ կոմունալ տնտեսության վարչությունը ևս ամբողջությամբ վերանայի իր մոտեցում այս աշխատանքների նկատմամբ։ Հակառակ դեպքում մենք ունենանք այս խնդիրը քաղաքում, բոլոր շիրարարները ուղղակի անխնա լկտի վերաբերմունք են ցուցաբերում համայնքային սեփականության հանդեպ։ Վերականգնման որակը պետք է գա իր տեղը, պարոն քաղաքապետ, և առաջին օղակը, որ պիտի անի այս հսկողությունը, վարչական շրջանի ղեկավարն է կնքված պայմանագրի հիման վրա։ Սա քաղաքացիական իրավական պայմանագիր է, որը տպագրվել է պաշտոնական տեղեկագրում։ Այս պայմանագրի օրինակը կիրառում են նաև բոլոր մարզերում։ Մեր գրած պայմանագիրը դիպայնացվել է բոլոր մարզերում տարածքային կառավարման նախարարության կողմից։ Այսինքն այստեղ որևէ բան, այլ այնքան է մարզազնյութը, մնում է սրա իրագործումը։ Կներեք։ Պարոն Արայան, ես մենակ Վիոլային ու Հեցին չի վերաբերվում, հավել Արգելի վարչական շրջանի ղեկավարներ, հիմա որ սկսեմ ձեր կոմունալ վարչություններով զբաղվեք, հետո կասեք լիազորություններ տանում են, մենք չենք կարում աշխատենք։ Ես վստահ եմ, ձեր կոմունալ վարչությունները պարզապես դուրս չեն գալի, չեն շրջում, տենան ինչ խնդիրներ կա, էլի։ Ով այդ հարցը օրինակ վարձացրեք, Արաբկիր վարչական շրջան, Կիևյանում բերե ավազը լցած ամբողջությամբ, քամին տալիս է դուս է գալի, վրան ոչ մի ծածկ չկա ընդհանրապես, էլի, թեկուզ բերել են, ես չգիտեմ էլ մեր պայմաններով կա, կարան բերեն տենց փողոցը մի մասը լցնեն, թե չլցնեն, չկա։ Հիմա որ սկսեմ կոմունալ վարչություն աշխատակիցներով զբաղվել, թե ով ինչ անում, հետո ասեմ պետք է փոփոխություն անեք, դե ասեք բանա, մեր լիազորությունները մեզանից տանում եք, դա չի լինի։
Ուդ բացի դրանից էս ոչ միայն վիոլային ու հեցին է վերաբերվում, կամ այլ օպերատորներին ու հետ պայմանագրեր ունենք էլի, մենք մանկապարտեզներ ենք վերանորոգել, չգիտեմ, այլ բաներ ենք արել, որոնք ունենք հետ երաշխիքային սպասարկում, հա, մի տարին, այսինքն եթե իրենք աշխատանքի ընթացքում վատ են արել, մի տարվա ընթացքում պետք է այդ թերությունները բան անեն, անունը վերացնեն. Հետևաբար պետք է հսկեք, որ այդ այն խնդիրներ ինչ որ եղել է իրանց պատճառով, դրանք կան վերահսկեն, որպեսզի մենք հավելյալ գումար չծախսենք։ Բոլորի հետ առանցին, որ խոսում եք, ասում եք, ստեղ խնդիր ունենք, ստեղ բան փող հատկացնենք, ես լուծենք, այն անենք։ Իսկ եթե շինարարը անպարտաճանա չա, ու ինչ որ ման թերի արե, որը այդ մի տարվա ընթացքում ի հայտ է գալի, թոգա վերացնի այդ ամեն ինչը։ Ինչենք մենք, ինչի մենք պետք է համանքից փող բանանենք։ Բանկային երաշխիքներն է փարկացում, ունենք, գդիմենք բանկ, այդ երաշխիքները կքաշի, այդ ձևը աշխատել, ուրիշ ձև չի աշխատելու։ Միջև ֆինանսական մասով մենք չկա ազդեցություն չունենանք այդ մարդկանց վրա, ուրիշ ձև չի աշխատել, համոզելով, խնդրելով, չի նում էդի։ Խնդրում եմ բոլոր վերանայեք այդ ձեր անցած տարի ինչ աշխատանքներ, որ իրականացրել են, ու մի տարվա ընթացքում, որպես հանձնարական, ու մի տարվա ընթացքում, ու դեռ երաշխիքային ժամկետի մեջ է, մի հատ հասկացեք ինչ թերություններ կա, վերացնեն։ Աջապնյակ վարչական շրջան 16 թաղամասի առաջի շղթայում բարեկարգում ենք իրականացրել, այդ ամբողջ այդ փափուկ բանը, հատակը, որը որ կա, ամբողջությամբ դուրս եկած է։ Ես չգիտեմ ինչն է խնդիրը, մենք չեմ ուզում դետալների մեջ մտնեմ, հետ երաշխիքային սպասարկման մեջ է, թուգամ վերականգնեն։ Մեկ էլ այդ խոսեցինք արդեն, որ այդտեղ խաղեր կային, որոնց տակ ինչ-որ խոշոր քարեր է լցված, դա ավաս պետք է լինի, էլի։ Ինչ-որ մեկը հանգարցեք ինգնի, դե կվնասի իրան։ Այդ որպես առանձին հանձնարական աջապնյակ վարչական շրջանին, մի հատ էլ բան,